այսօր Մարտիրոս Սարյան ցուցասրահում բացվում է Հայաստանի ժողովրդական նկարիչ, Հայաստանի նկարիչների միության վարչության անդամ Անատոլի Ավետյանի անհատական ցուցահանդեսը, որը նվիրված է նրա 70-ամյակին։ Շնորհավորենք ծափահարով։ Մարտով հավատարիմ էի կոչմանը, չի կարող պատկերացնել իր կյանքը առանց արվեստի, ապրում է դրանով, աշխատում և աշխատանքի վառ ապացույցն են նրա ցուցահանդեսները, և այսօր կայանալիք ցուցահանդեսը, որը շատ հետաքրքիր է, և չնայած եղանակային պայմանները անձևային են և մռայլ, Մարտիրոս Սարյան ցուցասրահում գույների հրավառություն է և շատ խոր աշխատանքներ, որոնք միայն պատիվ են բերում մեր աստվածությանը, և ես շնորհակալություն եմ հայտնում պարոն Ավետյանին, որ նա որոշում կայացրեց, որպեսզի ցուցահանդեսը իրականացվի Հայաստանի նկարիչների միությունով։ Պարոն Ավետյան, ես ձեզ շնորհավորում եմ, մաղթում եմ երկար տարիների կյանք, երկար տարիների արվեստով լի կյանք, և որպեսզի դուք կարողանաք աշխատել, ստեղծել նոր ստեղծագործություններ և մեզ արվեստասեր հասարակությանը պարգևեք ձեր արվեստը։ Շնորհավորում եմ և հանձնում եմ ձեր ցուցահանդեսի համաստանը։ Արվեստասեր սիրելի հասարակություն, սիրելի հայրենակիցներ, ասել, որ մեզ համար պատիվ է լինել Անատոլի Ավետյանի ցանկացած ցուցահանդեսի, քիչ կլինի, որովհետև առանձնահատուկ մեզ կներեք տեղային հայրենասիրություն չհամարեք, բայց լորեցիներիս ու վանաձորցիներիս համար Անատոլի Ավետյանը մի առանձին հպարտության առարկա է, անձ է։ Անատոլի Ավետյանը մեզ համար պատիվ բերեց նրանով, որ իր ցուցահանդեսը հոբելյանական կազմակերպեցին Վանաձորի Կարլոս Աբովյանի համայնքային մեր պատկերասրահում, և Արիթից օգտվելով Վանաձորի քաղաքապետ պարոն Արկադի Փելեշյանի ողջ վանաձորցիների անունից ես շնորհավորում եմ պարոն Ավետյանին, Աստծուց խնդրենք միայն, որ նա երկար առողջ կյանք ունենա, ներկա բնակը երբեք չոր չլինի, և շարունակի վրցնել արարել գեղեցիկ ստեղծագործունել։ Պարոն Ավետյան, շնորհավորում ենք ձեզ, թող ձեր հրաշալի տաղանդավոր ներկայությունը հայք և պարվեստից անպակաս լինի։ Շնորհավորում եմ ձեզ։ Սիրելի ընկերներ, Ժողովուրդ ջան, դե այսօր դիարն է ինձ համար տողնը, որ ներկայացնում են ցուցահանդեսը, դե գիտեք, որ անցածար ես Վանաձորում բացեցի ցուցահանդեսը, որտեղ ներկայացված է 120 աշխատանք հենց ցուցահանդեսը, ստեղ 57 աշխատանքը, որից 14-ը իրովականում Վանաձորում ներկայացրել են տեսրենք, մնացածը մենք նոր աշխատանքներ է։ Ցուցարկում եմ, որ նախարարությունից ինչու մոտ չկա։ Անցյալ տարի Տիգրան կենտրոնում ցուցահանդես եմ բացել, մյուս օրը նախարարը մասնակցեց բացմանը, մյուս օրը գործից հանեցին։ Հիմա վախնում են երևի, դրա համար չեն գալիս։ Բոլորին շատ շնորհակալություն, բարի ժամանակ մեզ, իսկ ամեն մեկը ինչ որ սրտի մոտ էի աշխատանքը գտնի և հաջի ստանա գտնվում։ Բարձրագույն ցուցահանդեսը բացված է։
Անատոլի Ավետյանի մասին կարելի շատ երկար խոսել։ Առաջին հերթին, որ ճանաչում եմ նրան, հրաշք, համեստ, շատ կարգին հայ մեր հասարակության մեջ։ Շատ լավ ընտանիքի հայր, հրաշալի ընտանիք ունի, իսկ նրա գործերի մասին արդեն խոսել է, շատ մասնագետներ իրենց կարծիքները արդեն հայտնել են վաղուց։ Տեսնում ենք, ինչ հրաշալի արվեստի է նա տիրապետում, ինչ հրաշալի աշխատանքներ ունի, բարություն, հայրենասիրություն, եկեղեցասիրություն։ Եվ վերջապես Անատոլի Ավետյանի կատարած աշխատանքները իմ կարծիքով անկրկնելի են, որովհետև նրա այն գաղտնիքները, ինչ որ նա կիրառում է իր աշխատանքների մեջ, ոչ բոլոր կերպարվեստի, ոչ բոլոր գործերի մեջ կարելի է հանդիպել բնական նյութերից օգտվելը։ Շատ բարձր եմ գնահատում Անատոլի Ավետյանի իր կերպարը, իր տեսակը և իր ստեղծած այս հրաշքները։ Շնորհավորում եմ նրան և ծննդյան առիթով, և որպես մարդ ես շատ ուրախ եմ, ինձ համար մեծ պատիվ է, որ ճանաչում եմ նման մարդու, հրաշալի մարդու և նաև նրա ընտանիքին։ Շնորհավորում եմ բոլորիս, շնորհակալություն այս հրաշալի ցուցահանդեսը կազմակերպելու համար։ Ուզում եմ շնորհավորել Անատոլի Ավետյանի 70-ամյակը, չնայած գեղանկարիչի, արվեստի գործիչի համար 70 կամ 170 տարի նշանակություն չունի։ Մենք արդեն գտնվում ենք այնտեղ, որտեղ որ այս նկարիչը մտել է անմահություն։
Գիտեք, ամեն մի նկարիչը, որ կարողանում է սիմվոլիզմի մեջ հասնել այդ կատարելությանը եւ չվախենալ, որովհետեւ Անատոլի գործերը կարծես այն միլիմետրի տարբերությամբ այսինքն վտանգված են, այսինքն այս սահմանը, որը հասնում է անմահության, այսինքն կարող է եւ մահանալ, որովհետեւ գիտեք, օրինակ սա նման մի խոսք, ինչու եք ձգտում կատարելությանը, չէ՞ որ դա մահն է, եւ միշտ այդ նատյուր մորտ հայտարարությունը, որ մահացած բնություն է եւ այլն, եւ դրանից հետո իհարկե գեղանկարչության մեջ նկարիչները միշտ աշխատում են, որ կենթանի լինի, կենթանի լինի, բայց այս արվեստը, Անատոլի արվեստը, որը սիմվոլիզմի է հասել եւ կատարելության, նա չի վախենում դրանից, եւ բոլորն էլ ապրում են, նրանք կենթանի են եւ գեղեցիկ են շատ։ Ուզում ասեմ, որ նա յուրահատուկ նկարիչներից մեկն է, որը ոչ թե գտել է, այլ իրենից ներկայացնում է մեր ամենաթանկ նկարիչներից մեկը, այնպես որ ելեմ շնորհավորում, ցանկանում իրեն առողջություն եւ նորանոր ստեղծագործական հաջողություններ։ Thank you.
Наверное, сколько лет я уже в Армении, на армянской земле и среди армян. Наверное, столько лет я знаю Анатолия Аветяна, Толика, и дружу с ним и с его семьей. И, наверное, все эти его циклы и искания, и поиски, и находки в своем творчестве, это я видела. Это были все новые преодоления, этапы. И я всегда открывала, как будто это уже грань, уже некуда дальше фантазии. Тем более с металлом, на котором он работает, на этот сложнейшая материя, да, рисовать картиной. Души людей показывать через этой твердой материи, да. И для меня это всегда было удивление и удивительно видеть этот процесс и, конечно, этот результат. Я горжусь нашей дружбой, я знаю его семью, его дети. Они талантливейшие люди, как свой папа, и я их поздравляю. Вся эта семья, они творят. Они гордость, может быть, артистических кругах Армении, и каждый реализует себя в своем русле, так сказать. Они отдельные реки, одним огромным потоком. Аветян, дорогой ты мой, Толя, я тебя люблю, я горжусь, и, конечно, наша дружба, я надеюсь, что она и дальше будет развиваться в годах. Поздравляю с юбилейной выставкой, с огромной любовью, с огромным преклонением перед твоим творчеством, таланта, полета и твоей человечности. Навсегда ваша, Цветана. Նախ եւ առաջ ուզում եմ շնորհավորել իմ շատ լավ բարեկամ, իմ հրաշալի ընկեր, ավակ ընկեր Անատոլի Ավետյանի ծննդյան օրը, որովհետև ծննդյան օրը մարդու համար շատ կարևոր է, որովհետև երբ որ գալիս ես աշխարհ, գալիս ես առաքելությամբ, իսկ Անատոլի Ավետյանը եկել է այս աշխարհ շատ մեծ առաքելությամբ, այն առաքելությամբ, ինչը որ հիմա գտնվում է իմ թիկունքին. Ես Անատոլին ճանաչում եմ երկար տարիներ, ճանաչում եմ իրեն, իր ընտանիքը հարգում եմ, շատ սիրում եմ, որովհետև ազնվագույն ընտանիք է, ազնվագույն մարդիկ են, և այդ ազնվությունը նաև երևում է Անատոլի Ավետյանի ստեղծագործությունների մեջ. Ես նկարչություն շատ եմ սիրում, քանի որ ինքս էլ լինելով նկարիչի զավակ, նկարիչի ընտանիքից ելած, փոքր գաղտնիք ես էլ նկարում եմ, և նկարչությունը համարում եմ հրաշալի
արվեստի տեսակ, քանի որ դու իսկապես ազատ ես քո բոլոր մտքերի ու երազների հետ, քանի որ դու ես ու քո կտավը, քո մոլբերտը, քո ներկերն ու վրձինները։ Անատոլի Ավետյանը ունի յուրովի ձեռագիր, իսկապես շատ հետաքրքիր նկարիչ է, որովհետև նաև իր ձեռագիրը որտեղ էլ տեսնես կհասկանաս, որ սա Տոլիկի նկարներն են։ Ցանկանում եմ իրեն ստեղծագործական հաջողություններ, ցանկանում եմ ինքը իր ընտանիքի գլխից անպակաս լինի եւ ուժ ու կորով լինի, որ ինքը ստեղծագործի ի ուրախություն մեզ, ի ուրախություն մեր ժողովրդին, ի բարօրություն բոլորիս։